Հոկտեմբերի 4-ից 6-ը Երևանում անցկացվում է Digitech Expo 2024-ը, որի Fintech գործընկերն Ամերիաբանկն է և ներկայացնում է իր My Invest ներդրումային հարթակը։ Այն Հայաստանի ներդրումային շուկայում միակ հարթակն է, որի միջոցով հնարավոր է օպեների ընթացքում բացել օնլայն բրոքերային հաշիվ և առանց բանկ այցելելու գործարքներ կատարել հայկական, ամերիկյան, եվրոպական և ասիական երկրների բորսաներում, ինչպես նաև արտաբորսայական շուկաներում։ Ամերիաբանկի արտաժութային և բրոքերային գործառնությունների գծով համատնորեն Դիանա Հակոբյանը հայկական ժամանակի հետ զրույցում ասում է, որ ներկայանում են շատ հետաքրքիր կոնցեպտով։ Մեր տաղավարում մենք ներկայացնում ենք հաջողակ ներդրողին բնորոշ որակներ, այս պահին 6 որակները, և այդ որակներին համապատասխան մշակել ենք 6 փորձություն, որ տաղավար մոտեցողները կարող են անցնել և ստանալ նվեր բաժնետոմս։ Դիանա Հակոբյանի խոսքով My Invest-ը ապահովում է հասանելիություն 30-ից ավելի շուկաների և 25,000-ից ավելի ներդրումային գործիքների, և ցանկացած հաճախորդ այնտեղ կարող է գտնել իր նպատակներին ռիսկերի ախորժակին համահունչ ցանկացած գործիք։ Պարտատոմսեր ունենք այդտեղ, որոնք ավելի ցածր ռիսկային գործիքներ են, հա, և այդ ախորժակը ունեցող ներդրողների համար են։ Ունենք նաև բաժնետոմսեր, ներդրումային ֆոնդեր, որոնք մի քիչ ավելի ռիսկային գործիքներ են։ Այսքանով հանակնկալները չեն վերջանում, Հակոբյանը ներկայացնում է հարթակի մնացած առավելությունները։ Առաջինը այն է, որ այն ամբողջապես մշակված է մեր ներքին թիմի կողմից, շատ փորձառու պրոդուկտային թիմ ունենք My Invest-ի, որոնք անընդհատ աշխատում են հարթակը բարելավելու, զարգացնելու և հաճախորդների համար անհատականացված և հարմարեցված լուծումներ մշակելու մասով։ Այդ մասով բազմաթիվ նորություններ ենք ունենալու թե այս տարի, թե հատկապես հաջորդ տարի։ Եվ ոնց որ ևս շատ կարևոր դրույթը այն է, որ բանկի հաճախորդները, օրինակ, կան, որ շատ հարմար է իրենց հավելվածից օգտվել հենց My Ameria application-ի մեջից, որտեղ իրենց շարժը, հա, բանկային և բրոքերային հաշիվների միջև բավականին ազատ է, և ոչ աշխատանքային ժամերին, օրինակ, բանկի իրենք կարողանում են փոխանցումներ անել այդ հաշիվների միջև և առևտուր անել միջազգային շուկաների աշխատանքային ժամերին, որոնք Հայաստանում աշխատանքային ժամեր չեն։ Digitech-ի շրջանակում Ամերիաբանկը ոչ միայն ներկայացնում է My Invest հարթակը, այլև ներդրումներով հետաքրքրվողների համար իր փորձառու մասնագետների օգնությամբ իրականացնում մասնագիտական խորհրդատվություն, ինչպես նաև օգնում կողմնորոշվել առաջին պորտֆելը կազմելու հարցում։ Ամերիաբանկի բրոքերային ծառայությունների ղեկավար Արտուշ Ենգիբարյանը նշում է, որ հարթակն արդեն իսկ շատ հայտնի է և սիրված։ Ենգիբարյանը նաև նկատում է հարթակն իր տեսակի մեջ ունիվերսալ է, որովհետև ներառում է և հայկական, և միջազգային արժեքների շուկաները, որը հնարավորություն է տալիս այն ներդրողներին ունենալ բազմապիսի տարբերակներ ներդրումներ իրականացնելիս։ Բացի դրանից մենք միակն ենք համակարգում, որ ստեղծել ենք հավելվածը ինքներս, ու դա մեզ իրականում շատ մեծ առավելություն է տալիս, որովհետև հնարավորություն ենք ստանում անմիջապես հաճախորդներից ֆիդբեքներ ստանալ, իրենց կարծիքը ստանալ հավելվածի հետ կապված, իրենց ներդրումների հետ կապված, իրենց անհրաժեշտ ֆունկցիոնալների հետ կապած, ու շատ արագորեն ներդնել հավելվածի մեջ, այսինքն կապը մեր հաճախորդի և ներդրումային կարիքների մեջ շատ է, ու մենք հեշտությամբ կարողանում ենք իրենց բավարարող հավելված ստեղծել։ Բացի դրանից հավելվածը ունի նաև հնարավորություն տեղաբաշխել արժեքներ միանգամից առաջնային շուկայից։ Սա վերաբերում է թե ներդրողներին, թե բիզնեսներին, ովքեր որ ցանկություն ունեն արժեքներ տեղաբաշխելու միջոցով ներգրավել ֆինանսական միջոցներ ու զարգացնել իրենց բիզնեսը։ Հարցին, թե հաճախորդների կողմից հարթակի նկատմամբ հետաքրքրությունը մեծ է, Ենգիբարյանը դրական է արձագանքում, շեշտելով այն շատ մեծ հետաքրքրություն ունի հատկապես երիտասարդների շրջանում։ Նախորդ տարի մենք եռապատկել ենք հաճախորդների քանակը, ովքեր ներդրում են անում, այս տարի արդեն իսկ նախորդ տարվա թիվը կրկնապատկված է, ու տարվա վերջում կարծում եմ եռապատկելի աճ ունենանք։ Այդ շատ լավ թիվ է, դա հուշում է նրա մասին, որ մեր ջանքերը սովորեցնելու այդ մշակույթը, ներդրումներ իրականացնելու մշակույթը իր արդյունքները տալիս է, ու մենք ավելի ենք ոգևորվում, փորձում ավելի շատ կրթել, ուսուցանել, ավելի շատ մոտեցնել ֆինանսական շուկաներին։ Պետք է չվախենան, սկսեն իրենց առաջին քայլերը անել, և միևնույն ժամանակ չպետք է շատ ռիսկային գործիքների գնալ, պետք է սկսել սկսնակի նման, կամաց-կամաց, ոչ այդքան ռիսկային գործիքներով, անցնել արդեն ավելի ճիշտ ներդրումային
բան, քաղաքականության ռազմավարության։ Ու մենք այդ հարցում մեր թիմը մասնագետները, ովքեր որ երկար տարիներ ֆինանսական շուկաներում արդեն աշխատում են ու տիրապետում են այդ ամենին, աջակցում են հաճախորդներին, օգնում, որպեսզի առաջի քայլերը հաճախորդների լինեն ճիշտ եւ ավելի արդյունավետ ներդրում։ Նշենք, որ նույն հարթակի միջոցով տարբեր բիզնեսներ կամ ընկերություններ հնարավորություն ունեն նաև իրականացնելու պարտատոմսերի և բաժնետոմսերի տեղաբաշխումներ, ներգրավելով նոր ֆինանսական միջոցներ իրենց բիզնեսի զարգացման համար։ My Invest հարթակի միջոցով Հայաստանի մի քանի խոշոր ընկերություններ արդեն իսկ իրականացրել են digital IPO-ներ, տեղաբաշխելով և բաժնետոմսեր, և պարտատոմսեր։